Երբ տուն այսպիսի մարդ է գալիս, նրան երկրորդ անգամ ներս չեմ թողնում։ Զգոն եղեք։ Կյանքի պատմություն։ Հոդվածագիրը գրում է. Եթե նմանատիպ մարդ գա ձեր տուն ու երկրորդ անգամ գալու ցանկություն հայտնի, անգամ դուռը բաց մի արեք։ Պայմանավորվեք հանդիպել չեզոք տեղում, սրճարանում կամ այգում։ Ներս մի թողեք մարդկանց, ովքեր ձեր տան մասին բացասաբար են արտահայտվում։ Գալիս է ձեզ հյուր և սկսում քննադատել. Ինչ դատարկ է ձեր տունը, ինչու չես ազատվում այս ավելորդ իրերից, վարակույրները հնավոճ են, իսկ դու չգիտես, որ գրքերը փոշի են հավաքում։ Շատ տարօրինակ նկար է, չարժե հյուրասենյակում կախել։ Սառնարանի վրա մագնիս չեն փակցնում, անցյալ դարում էին նման բան անում։ Այսինքն ցանկացած խոսք, որն արժե զրկում է ձեր տունը։ Բայց չէ, որ դա ձեր տունն է, այն կարող է լինել մաքուր կամ կեղտոտ, մեծ կամ փոքր, պատերին տասնյակ նկարներ կամ առանց դրանց, պատուհանագոքին ծաղիկներ, սառնարանին մագնիսներ։ Դա ձեր տունն է, դուք եք որոշում ամեն ինչ։ Իսկ կան մարդիկ, որ առանձնապես ոչինչ չեն ասում, բայց նրանց գնալուց հետո այնպիսի տպավորություն է, որ կարծես կեղտոտ կոշիկներով քայլել են մաքուր հատակի վրայով։ Ի դեպ նման մարդկանց գնալուց հետո ցանկալի է տանը մոմ վառել։ Հավատացեք, այդպիսի մարդիկ ձեր տուն ոչ մի լավ բան չեն բերի։ Նրանք վերստում են ջերմությունն ու բարի էներգետիկան, իսկ դուք հետո վերականգնում եք այդ ամենը։